Hy hier my skok kan wag na môre. Maar ek gou jou. Op is pasie met Murat se net oval in die versnik. Het hom op 'n genak vroeë gepersnik. Alre bro oval in die versnik sien pogtjie gehad. Elin chain genoem hom. Maar dit is pasie Eli Baburchta. Alre is oor die versnik maar ja. Levon Jan, ach bedes. Wenn sie alles mit kisch pore wog da gar nimmes. Che. Aber zaubert dann mir blissi mit che wisch nur das a cheli Levon Jan. Oder man denke du isa gal ja per motas. Es isch ka jama na ka chem tes leli de gides. Usme mei tank mit tek nestenk wan. Aber wer nimmt jont? Ani se tar spa gali. Kapek chka mot ne des kapek. Weil sind che tag chike kes pore ja was. Levon la warte großak zitzen und isch komm es dann. Հիմա գիտեմ, որ կոմոտ փող կա, ու ինձ էլ մի քիչ փող ա պետք, էլի այ ախտերես։ Ինձանից ովոր օգնություն ա խնդրում, ես աշխատում եմ չմերժեմ։ Բայ մերնեմ ջանիդ։ Ես չվերջացրեցի։ Ասա, ասա Լևոն ջան, ասա։ Այս քես փող չեմ տալու։ Ախպեր, բայց ասում եմ ընկերուհիս ա գալի, չէ՞ Լևոն ջան։ Վաղնել կարող ա ուրիշի ընկերուհին գա։ Հետո ինչ։ Պետք է սաղին փող տա։ Լավ Լևոն ջան։ Դու մեր նեղին չես հասնում, ապեր, մենք էլ քո նեղին չենք հասնի։ Բայց ասեմ, որ այսօրվանից քո դաժան օրերը սկսվեցին, Լևոն։ Արի, արի։ Որը համոն նա ես սրան ինչ եմ անելու։ Գագոն ենց ենք անելու, որ այսօրվա ծառայությանը երանի տա։ Դե 100%։ Ուղղակի Լևոն ինչ եք տեսել։ Գենի ով է, որ միատ էլ նրան տեսնում։ Ինչ ա եղել որ ապեր։ Իրա պապան ա եկել կապը տվեք։ Ոնց, պապան ա եկել։ Արա յախպեր ոչ չենք տեսել, տեսել ենք, դու գնա մենք իրանք ասենք։ Մենակ շուտ արեք, էլի տեղեք։ Հա յախպեր, հարց չկա, դու գնա մենք իրանք ասենք, գնա, գնա։ Ջան համար, ջոգիրը, այսի իրալ շանսա, որ իրանից փող վերցնի, համոդ ջան։ Արա բայց ոնց է գալ։ Արա չես ջոգում, արա, արա մաղարի չա, բան էլի։ Արա գագարը ես մերրում քո յուվիլերի գլխին ա։ Արա 100%։ Դա բայց գնացինք ասենք թե։ Եվ ջան մաղարի ճուն ես անելու, ախպերես։ Ինչի ընկերույթ է եկել։ Արա լուրջ բան եմ ասում, մաղարի ճուն ես անելու, այ ախպեր։ Լևոն ջան, մի հատ մաղարի ճարա, ասենք ինչ ա եղել ապեր։ Գագո ժամանակ մի կորցրու, գնա լվացվի, որ ընկերուդ մաքուր դիմավորես։ Արա լավ էլի Լևոն, չափեր տաստում ես սրան։ Արա ստեղ արդեն քո բանակի ազատվելու պահն ա Լևոն ջան։ Ախպեր, հիմա մաղարի ճանում ես թե գնանք։ Չէ, համո, կասենք ախպեր, բայց ասելուց հետո պետք է մաղարի ճանի։ Համաձայնես Լևոն ջան։ Գնացեք ստեղից էլի։ Արա, պապա եկել ա, կապեպեն քեզ ա սպասում, Լևոն ջան։ Ձեր ռեկոր։ Չէ, արի ախպեր լուրջ եմ ասում։ Այդ եթե գնացի ու ձեր ասածով չեղավ, չփոշմանեք։ Լսեր նայ։ Բա մաղարի չարյա։ Արա դե գակ ջան կգա կանի էլի։ Բա որ չեկա համո։ Արա սրանով պտի ազատի բանակից, ասեմ կգա կանի գա։ Չու արա, տեսա մեր գյոզանական ինֆորմացիան ձերի տվեցինք սրան։ Արա դե գակ ջան ասում եմ կգա կանի էլի ախպեր, մի նեղվի գնացի։ Պապ։ Ոյ, Լևոն ջան։ Տղա ջան։ Ոյ, Լևոն ջան, ոյ։ Ոյ, Լևոն ջան։ Ես երբ ես եկել։ Երեկ եմ եկել Լևոն ջան։ Բայց ոնց որ մի տարի տեսած չեմ, ոյ, ոյ, ծավալ տարը, տղա ջան։ Ոյ, ոյ, ճիշտ ես ասում։ Ես էլ ոնց որ մի տարի ես տեղն։ Ես ֆորման ոնց էլ սազմակես, ոնց ա սազում Լևոն։ Ա, սրտովս գնա։ Ոյ, տղա ջան։ Սե բաց երեսի քույրը ոնց որ ինչի, հոհիվան չես։ Չէ, չէ, ամեն ինչ նորմալ է։ Հա։ Հա, հոպարը ինչ ասեց։ Կոնկրետ ոչ մի բան չկա Լևոն ջան։ Բայց բոլոր ցանոթների խառնելա է։ Հա։ Ինչ ոտած դրել եմ Երևան հետ եմ լսում։ Ըստ ո՞ւմ ինքը ոչ մի բանը չի կարա։ Չէ, այտենց մի ասա Լևոն ջան, իրա գործերն էլ են խառը։ Հա, այնքան խառնեն, որ չկարողացավ, չէ՞, գալ աեռապորտ դիմավորեր։ Այդ գիշեր տղին ես իմ ումա ծեծել, ինչ արել, ես էլ կոնկրետ ոչ մի բան չգիտեմ, ու այդ պատճառով էլ չի եկել։ Հա, միշտ էլ էտա էլի։ Լևոն ջան, ասի հրամանատարին տենամ, ասի նստեղ չի։ Այս դու մի մտածի Լևոն ջան, ես ամեն ինչ կանեմ, որ քեզ ստեղից դուրս տանեմ, շուտ դուրս տանեմ, եղավ։ Արդեն չեմ հավատում, գիտես բա։ Ինդերի բալես, ինդերի, պատանետը տա։
չեմ ուզում թույլ տվել տպավորություն թողնեմ։ Ուղղակի ստել չեմ կարում։ Հասկանում եմ, Լևոն ջան։ Տարիքդ մեծ է, կյանքի փորձ ունես, դժվար է։ Դու ով կմտածեր, որ այդպես ալվել։ Մենակ է չի, պապ, ստեղ ոնց որ հավաքած ունին։ Ինչ տեսակի մարդ ասես կա։ Գիտեմ, բանակի դժվարություններից մեկն է հետ է, Լևոն ջան։ Դու պիտի կարողանաս բոլորի հետ լեզու գտնես։ Հա, ես բանակի ճաշերն ուտում եմ։ Մերը դարդերանում այդ տղա սովամարտելի, սովամարտելի։ Չէ, դե ոնց տենում ես սովամա չեմ եղել։ Այ քեզ բան, ոնց է տենց եղավ։ Հողն ես տան։ Հա, ունեմ, ունեմ, պեջի։ Հեռախոսդ մոտդ է։ Չէ, ստե չի թույլա տրվում։ Ուրիշ հեռախոսից ես անում։ Լևոն ջան, ու պարդ։ Մի հատ էլ ընկերոջ, ուզում եմ մի հատ էլ այդ ընկերոջը տիմի։ Այնպես որ դու ամենակարևորը հանգիստ ես։ Վայ, տղա ջան, ոնց էի կարոտել, Լևոն ջան։ Թարսիպես նենց էլ համընկնում ես, ես իմ վազելն ու վատը լինել ես։ Հա, Թարսիպես միշտ համընկնում ա։ Լեն, գիտես նենց վատը եմ, նենց վատը եմ, սենց էլ էլ այս չեպ կարում շարժով, ոնց որս էդ գիտես ինձ էդ ձենց որս տապաց եմ նեն, լուրջ եմ ասում, սաղմար մինես նենցա ցավում, լեն գիտես, գիտես ինչ լավություն կարաստանաս, ինձ ասենք պայս տեղ բուշկետում, Լեն լուրջ եմ ասում, եթե ես ինձ վազեմ, չէ, ճամփին ես կքանդվեմ, էլ հավաքել չի լինի։ Այ, եթե պահեիր ստեղ, գիտես ինչ լավ բան կանեիր, գիտես հիմա, ասենք կարաս հենց հիմա Մատյանը բացես արդեն ու գրես, որ Վարոսյանին ես պահում եմ բուշկետում, այո։ Վարոս, ես քո համար ավելի լավ բան եմ մտածել։ Հա, ասա։ Հիմա կգնաս կվազես, մկաններդ լավ կտաքացնես ու հիվանդությունդ կանցնի։ Լեն, ախր, գիտես, սա խնդիրը նրանով, որ ես պտի կարողանամ, որ վազեմ։ Չէ, դու մի անգամ կստացի, ես էդ հնարավորություն քեզ կտամ։ Հա, ոնց որ։ Բուշկետում չեմ պարկացնի։ Ուրեմն ուշադիր լսեք ինչ եք անում, վազքով հասնում եք նշված տեղը, ներկայանում եք Մայոր Գալստյանին։ Անպայման ներկայանում եք, որ ձեր անունները գրանցվի։ Ուվազքով հետ եք գալի։ Դանդաղ կվազեք, որ շուտ չհոգնի։ Պարզա։ Ճիշտ այդպես։ Աջդար։ Դեպի նշված կետը, Վազքով։ Մեր։ Ինչ լսել։ Ես ուզում էի ասել։ Մահնամար դու ոչի բն մի ասա։ Բայց ես ինչ մեղք ունեմ, որ դու վազում ես։ Ես մեծ սիրով կուզենայի, որ դու չվազես։ Հավա մեղավոր։ Կլի ես էլ մի բան ասեմ։ Չէ, չլինի։ Մենք կարանք քեզից հանգստանանք, թե մինչև։ Ասի մի հարցրու։